Ողջույն սիրելիներս, ես բացում եմ նոր տեսանյութ եւ սկսում եմ այս գեղեցկությունից։ Ինչ տորթ է սա, վաղը դեկտեմբերի 19-ին իմ կյանքի ընկեր, իմ կյանքի կեսի տարեդարձն է, Վահանիս տարեդարձն է։ Հա? Ասում իմ վաղեմի ընկեր, այո, իմ վաղեմի ընկեր, որովհետև մենք Վահանի հետ իրար ճանաչում ենք 2003 թվականից, սիրելիներս, արդեն 22 տարի իրար գիտենք, 22 տարի, 19 տարի համատեղ կյանք, երջանիկ, փառք Աստծու, ես շնորհակալ եմ Աստծուց, հետո կխոսեմ անպայման ձեզ հետ խոսելու եմ ընտանեկան երջանկության գրավականը եւ գաղտնիքը որն է։ Անպայման ձեզ հետ կկիսվեմ, սիրելիներս։ Դե ինչ, գնել ենք այսպիսի տորթ, սա մեր ընտանիքի համար, վաղը Վահանս տանը չի լինելու, որովհետև ունենալու է ծնողական հանդիպում, երեկոյան ժամի, երկու խմբի իր ուսանողների ծնողների ծնողական ժողովը հիմա ծնողական հանդիպում է կոչվում։ Դրա համար էլ որոշեցինք, որ այս տարի այսպես առանձնապես ինչ որ տարեդարձ չենք նշելու, կգատուն տորտիկը կփչենք եւ մենք երեքով տեսնենք, եթե ցանկացողներ կլինեն մեզ միանան տորթի արարողությանը, մենք սիրով, սրտաբաց բոլորին սպասում ենք անշիկներս, սա այսպես դանդեսերտի բելիսն է, չեմ հիշում կերել եմ թե չէ, բայց դանդեսերտ մենք շատ ենք սիրում, մի քիչ հիմա քաղցր է անում եւ կրեմն է շատ անում, շատ վաղուց չէինք գնել, կիսելուց անպայման ձեզ հետ կկիսվեմ բնականաբար։ Այնուհետև մեր Կոմիտասի սիթիում բացվել է սուշիի կրպակ։ Պատրաստում են սուշիներ եւ հատով տեղում վաճառում են։ Կան նաեւ այսպիսի սեթեր, բայց վաճառում են նաեւ հատով։ Օրինակ, սա 250 դրամ է մեկը, ամենաթանկը սա է 350 դրամ, երկու տեսակ ձկով, սա օցաձուկ է, կարծեմ 180 դրամ էր, եւ սա էլի կարծեմ 180 դրամ էր։ Կան նաեւ սեթեր, որ կարող եք գնել շատ թարմ, տեսեք, ինքան թարմ դեռ չէր հասցրել նորմալ հավաքվի բրինձը, միշտ թարմ ամեն օր թխում են, ամեն վարքյան պատրաստում են սուշին եւ վաճառում են, հետնել երկու վասաբի խնդրեցի, որովհետեւ վասաբի շատ եմ սիրում, նա ունեի, արդեն կոճապղպեղի թթուն ունեմ, դրա համար էլ չուզեցի, հետո էլ ինչ ենք գնել, Վահանս գնել է իր տարեդարձը, բնականաբար պետք է նշի իրենց ամբիոնում, աշխատավայրի գնել է այսպիսի թխվածքաբլիթներ, չգիտեմ, սա թխվածքաբլիթ է, ինչ են ասում, արևելյան երևի քաղցրավենիքներ են, հա, այսպես, չեմ կարող ասել, իրենք ինչ են, սպասեք, ովքեր որ դրսում են ապրում, հա, տեսեք, սա փակցված է, ափսոս շատ կուզեի բացեի, որպեսզի դուք էլ տեսնեիք, սա պիստակով է, այսպես, սա չորաբլիթ է, երևի թե նրանք էլ անկեղծ չգիտեմ, ես սրանցից չեմ փորձել, տեղյակ չեմ, բայց Վահանը ասում է լավն է, որ իրենց մոտ դպրոց բերել էին, ինքը կերել է շատ լավն է։ Ահա, սա այսպիսի գիտեք, արդեն ամսագիրն է, կես ամսվա, այսպիսի տեղեկատվական, ինչ են ասում, մագազին, ժուրնալ, որպեսզի ծանոթանանք եւ ուրեմն երկու հատ այսպիսի արևելյան քաղցրավենիք նորից վաղը սուրճի համար իրենց աշխատավայրում իրենց ամբիոնով այնտեղ ուրեմն Վահանը եւ ֆիզիկայի ամբիոնում է եւ կենսաբանության ամբիոնում է աշխատում, երկու ամբիոնում է աշխատում, դրա համար էլ երկու տեղի համար է վերցրել եւ մենք ունենք այսպիսի նաեւ կտրոն, որը մեզ տալիս է 10-ից 70% զեղչ, որոշակի խանութների, քիչ չեն այդ խանութները, բավական շատ խանութների համար տարբեր, մինչև 70% զեղչ, 20, 15, 30 եւ այլն, նայած թե որ խանութը որքան է զեղչում այս կտրոնով։ Ահա, սա այսպես, դնենք այստեղ, սա մեզ հաստատ պետք կգա, շարունակենք, հիմա այս աթոռը քաշեմ եւ անցնենք առաջ, ահա, նորից գործի տեղի համար, դպրոցի համար այսպիսի մերսի, քանի որ ասեցի, չէ, երկու ամբիոնում է նշելու, դրա համար էլ այսպիսի
Մերսիներ, սա կտանի իր աշխատավար, դպրոց կտանի սիրելիներս, ճեմարան, դպրոց չէ, այսպիսի մոմեր են գնել տորթի համար, մոմեր շատ ունենք, ով կարող է ինձ ասել, ես սնահավատ չեմ հավատում նման բաների, սև կատուն անցավ, չգիտեմ ինչ, գուցե զուգադիպություններ լինում են կյանքում, ասում եմ, որ վարված արդեն մոմը տարեդարձի, եթե ասենք իմ տարեդարձինն է, ես դա էլ չեմ կարող վառել Վահանի տարեդարձին կամ Էրիկի տարեդարձին, այդպես են ասում, ասում են, որ յուրաքանչյուրը պետք է իր մոմը, իր երազանքը ինքը առաջինը վառի, եթե գիտեք նման բան, չգիտեմ, գրեք, ես էլ իմանամ, անուշիկներս չգիտեմ, գնել եմ հաց, թթխմորով, այսպես, հետո գնել եմ 2 հատ սպագետի, շատ եմ սիրում, այս հաստերը շատ լավն են, այս համար 5-ն է, սա համար 9, համար 9 շատ ավելի եմ իհարկե սիրում, այսօր կպատրաստեմ երեկոյան, հետո Էրիկի համար գնել եմ այսպես 2 հատ սիթի հավով կարկանդակ, չգիտեմ կուտի թե չի ուտի, չեմ կարող ասել, բայց գնել եմ, որ չուտի կորաստեղ չի, Վահանս կուտի, հետո գնել եմ հատիկավոր մեխակ, այսպես կարծում 4 հատ էի վերցրել, թե 3 հատ, չէ 3 հատ եմ երևի վերցրել, հատիկավոր մեխակ, կասեմ ինչի համար է սա, այսպես, հետո գնել եմ այսպիսի իտալական մակարոն, նույն բարիլայի գնին էր, 750 դրամ, 735 էր զեղչվել, դե զեղչի համար չեմ գնել եմ ուղղակի հետաքրքիր է, ինքը ամբողջական հատիկից է պատրաստված, ամբողջական ալյուրից է պատրաստված, տեսնենք ինչպիսի համ կունենա, լավը կլինի, թե մեզ համար անսովոր կլինի, կփորձեմ, կասեմ, չնայած, որ Իտալիայում կերել ենք այնտեղ այս մակարոններից վատը չէր, մի հատ այսպիսի արևածաղիկ եմ վերցրել, վերմիշել եմ վերցրել դիվելայի, հետո Վահան ջան կգաս մյուս տոպրակն էլ տաս, հիմա Վահանս նայել ինձ կտա, ուրեմն էլի 2 բարիլա եմ վերցրել, որովհետև տանը մակարոնեղենը վերջացել էր, ասեք, որ առանց մակարոնեղենի դժվար է, երբ որ ճաշդ վերջանում է, մտածում ես ինչ պատրաստեմ, արագ պատրաստվողը սրանք են, մակարոն, հնդկածավար, բրինձ, այսպիսի բաներն է, շատ արագ է ստացվում, հատկապես եթե հետը որևէ սոուս ես ունենում, կամ ինքդ ես պատրաստում լոլիկով, սխտորով և ռեհանով, հետո գնել են այսպիսի բրինձս ևս վերջացել էր, սա այսպես, Էրիկի համար բնականաբար հունական յոգուրտ, որ ինքը ուտում է որպես պրոտեին և այսպիսի, չգիտեմ թե ինչ ըմպելիք է, Վահանը ինչա, լայչի, ուլոնգ ընդ ալոե վերա, լայչի և ալոե վերայի հյութ է, հյութ է կամ չգիտեմ էներգետիկ չեմ կարող ասել և այս տարի ժողովուրդ ջան սիրելիներս ես ավանդական խոզի ազդրը փոխարինել եմ այսպիսի 2 միսիկներով, ինչ են ասում, սրան ինչ են ասում, ֆիլեներով, շեյկա են կամ ռուլկա, չէ, սա ռուլկան չի, սա շեյկան է, երևի տեսնեմ ինչ է, խոզի չալաղաչ ոսկրահան, գնել եմ 2 այսպիսի, տեսեք, մսի կտոր, սա անպայման պիտի համեմվի, անպայման, նույն խոզի բդի նման, ինչպես են խոզի ազդրը անում, այդ բուտ բառը ոնց չեմ սիրում, խոզի ազդրը ինչպես ենք անում, նախապես դնում ենք ջուրը գազարով, սև պղպեղով և այլ անիսոնով և այլն, այնուհետև պետք կասեմ շեղաձև պետք է կտրվել, փախլավաձև և շարել ինչ են ասում, մեխակի հատիկները, այդպես ինքը պիտի գնա ջեռոց,
կպատրաստեմ, այս տարի սա է լինելու, ուրիշ ոչ մի այդ ազդեր, մազդեր չենք ուտում, ժողովուրդ ջան, մենք փոքրիկ ընտանիք ենք, մեր տուն ծնողներիցս հետո էլ այդքան մարդ չի գալիս, վահագինք կգան, բնականաբար իմ փոքրիկ, իմ արև, իմ հրաշքը կգա իր հոգուրի տուն այս տարի, շատ եմ ես իրան սիրում, հա, հորաքույրս ասեց կգա անպայման, ես շատ եմ սպասում, հա, դե տեսնենք թե էլով կգա, հա? Հա մսի վրա եմ պահի, քո վրա չեմ պահել, մի անհանգստացի, այ մարդ, վայ, այսքան տարբեր, և ուրեմն ես ամբողջի համար, սիրելիներս մենք վճարել ենք մեկ վարկյան, խնդրեմ, իհարկե միսն է թանկ եկել, 48,610 դրամ, հիմա խոզի միսը շատ լավ զեղչվել էր, ես ուզում եի գնալ փեթակ, բայց փեթակում քանի որ շատ խորը սառեցված եմ, չցանկացա, հիմա ես ինքս իրենց կսառեցնեմ, ինչի համար եմ սառեցնում, դե գիտեք, ասել եմ պապաս եղել է ռեստորանում արտադրության վարիչ, իր ամբողջ կյանքում բազում ռեստորաններում կառավարել և ինքը շատ լավ ծանոթ էր խոհանոցին, ինձ միշտ ասում էր միսը և ձուկը պիտի խորը սառեցվի, որպեսզի մեջի բակտերիաները մեռնեն, սատկեն, հիմա ես սա խորը կսառեցնեմ, սիրելիներս, ամսի 27-ին կհանեմ, կդնեմ 2 օր ջրի մեջ, կամ 28-ին, 2 օր կդնեմ, հա, չէ, 28-ին, 29-ին, և 31-ին արդեն կդնեմ ջեռոց, կհամեմեմ, կդնեմ ջեռոց, այսպես, այլ այսպես, հիմա արժեքն էլ ասեմ, գինը զեղչվել էր 2890 դրամ, 1 կիլոգրամի սիրելիներս, ահա, այսպես, տեսակ, սա էլ այսքան անուշիկներս, վերջ, այստեղ ասում եմ ձեզ առայժմ, հետո կմիանամ, վաղը կմիանամ, այսօր չեմ խոստանում, վաղը կմիանամ, որպեսզի Վահանի ծննդյան տորթը միասին կտրենք, սիրում եմ բոլորիդ և մաղթում եմ գեղեցիկ օրվա ավարտ, առայժմ, ջան, մենք որոշեցինք դուրս եկանք տանից, ցերեկով Վահանը նիստին չմասնակցեց, ժողովին կգնա, որոշեցինք ընտանիքով գալ և նշել Վահանի տարեդարձը, մենք երեքով եկել ենք Տայվան, ռեստորան Տայվան, հետաքրքիր տեղ է, ուղղակի դիմացս մարդիկ կան, չեմ կարող նկարել, այսպես կնկարեմ, հոբելյարը անմիջապես դիմացս է, հենց բաներ ունի, մի խոսքով, բայ փոխանակենքով նկարել, ինձ եմ նկարել, մի խոսքով անուշիկներից պատվեր են կարել, բնականաբար չինական, հնդկական, ճապոնական, բերեն անպայման ձեզ հետ կկիսվեն, այստեղ ասում եմ առայժմ, հիմա փորձեմ մի հատ թեքեմ այս պատուհանի վրա հետաքրքիր իրենց ինչ է սափորներից կան, շատ հետաքրքիր, ինքը ատմոսֆերն ու տեղա շատ հետաքրքիր, սենց պատուանակ հոգին, մի խոսքով, Վահանը այստեղ եղել էր, իր ուսանողները հրավիրել էին, տեսեք թե ինչքան գին ու խծան կա, այսքան գինի են խմի, իսա մինչև հատակա իջնում, այսպես սեղանը, այսպես գեղեցիկ, ինտերիեր, մի խոսքով, դե, այստեղ ասեմ առայժմ, որ կբերեն անպայման կնկարեմ, մենյուն բերեն, այս մեր առաջին պատվերը, այսպես, գրիբանա տեմպուրայով, ծովախեց գետիններ, շրիմպը, սոուսով և էկզոտիկ կիսագազավորված իրենց ֆիրմային լիմոնադ, դեռ սա է պատրաստ, մնացածը կբերեն, այս էլ մեր մյուսը, բանջարեղենով և սերուցքային կրեմով, էլի ծովախեց գետին, թեման ծովային է, ոնց հասկացանք բոլորս, ինձ Էրիկը ֆրի էր ուզել, և իրենց այդ լիմոնադներ էկզոտիկ շատ համեղ է, շատ մեջը կիվի է, արքայախնձոր,
Ու ինչ էր, մեկ լիմոնադի մեջ։ Սառույց։ Սառույց, չէ, մրգել բան կար։ Մի խոսքով, այս էլ շատ համեղ էր, շատ էս տեմպուրայով շրիմփները շատ համեղ էին։ Ահան ջան, առողջ լինես, լավ լինես, երջանիկ լինես։ Ոնց կաս, տենց մնաս։ Չի ուզում իր առապահում ժողովուրդ։ Ինքը գիտի, չի ուզում։ Happy birthday to you։ Ամենալավ բաները քեզ։ Ահան ջան։ Էլ ինչ ասեմ։ Մնացածը ասել եմ, Facebook-ում գրել եմ։ Հետո ձեզ հետ էլ կկիսվեմ, ասել եմ, երջանիկ ընտանիքի գրավական ախորն է, Բաղադրատոմսը։ Կկիսվեմ անպայման, ում տարեդարձն է այսօր, դեկտեմբերի 19-ին, բոլորին շնորհավորում եմ, միացնում եմ իմ Վահանի տարեդարձին և մաղթում եմ լավագույնս ու ամենալավը, առայժմ։ Հա չխփեցինք բաժակները, կաղետ է, խփեցինք, չխ, կերիք, չխ, բաս։ Ժողովուրդ ջան, Էրիկի նուդլն է, տավարի մսով, համեմունքներով, կիսակծու, սա էլ Վահանի մասալան է բրնձով, այսպես ես իմս դեռ չեմ վերջացրել, այս իմն էր թավայովը, կրիվետկաները կերը, շատ համեղ էր, բայց ավելացնում եմ նաև իրենց լիմոնադի մեջ կային արքախնձորի կտորներ, կրիվետկայի հետ շատ սազական է, շատ, եթե այստեղ լիներ, ես ավելացնում եմ, էլի չկա, այս որ լիներ իրենց արդեն շատ լավ կլիներ, ահա, դե ժողովուրդը սոված է, ացնեն իրենց ուտելուն, ես էլ այստեղ ասեմ առայժմ։ Ուրեմն մենք գնացինք, պտտվեցինք, մի քիչ քայլեցինք, տեսակ, կերանք խմանք, եկանք տուն, որ մոմը փչենք, Վահանի, Վահագիկ շատ էին ուզում գային մեր տուն, բայց վախենում էին ըստիկի համար, վախենում էին այս գիշերով, երեխուն գիտեք, փոքրիկ դեռ 2 ամսեկան չկա, մի քանի օրից կլինի 2 ամս, 3 օրից, 3 օր, ամսի 22-ին, կլինի արդեն 2 ամսեկան, ես էլ ասեցի, ես մթին երեխու հետ մի եկեք, թող մնա ուրիշ օր, բան անին ասեց, ուզում եք տորթը վերցրեք, մոմերով եկեք մեր տանը փչենք։ Հիմա վերցրել ենք ես ու Վահանը տորթը, Էրիկը բնականաբար չեկավ ընկել է իր խաղերով, ընկերներով, գրաֆիկաներով, չգիտեմ ինչ, համ էլ դիպլոմային է գրում քոլեջը ավարտելու համար, ասեց մամ, ես իմ գործերով էլի, ասեց ես ցերեկը ձեզ հետ եկել եմ, լավ, եկել ես, մենք որոշեցինք, որ ես ու Վահանը գնանք Վահագինց հետ մոմերը փչենք, ընդեղից կմիանամ, բայց իրենց չեմ նկարի բնականաբար, այսպես անուշիկներս դե ինչ գրկում եմ, համբուրում եմ, մինչև հասնեմ ընդեղ, դե փչի, Նախաբանն չկա, լալալալալիլամ, Happy birthday to you, Happy birthday, happy birthday, happy birthday to you. Մի սիրելիներս խոստացել էի, որ պիտի միանամ և ձեզ հետ զրուցեմ, ասելու էի Բաղադրատոմսը երջանիկ ընտանիքի, ուրեմն մենք հիշում եք գնացինք Վահանի տարեդարձը նշեցինք, ասեմ, որ շատ համեղ էր ամեն բան, եթե սիրում եք ծովամթերք, եթե սիրում եք ճապոնական, ասիական կերակուրներ, կարող եք գնալ այնտեղ համտեսել, կոչվում է Տայվան ռեստորանը, մի ժամանակ այդ ռեստորանը տարիներ առաջ, երբ առաջին անգամ բացվել էր Ալեքսանդր հյուրանոցի հենց առաջին հարկում կողքից դրսից ինքը մուտք ուներ, այնտեղ էր, բայց այն ժամանակ բավական թանկ էր, հիմա կարելի է, մատչելի է և կարելի է գնալ և համեղ, եթե սիրում եք ծովամթերք, չեմ գովազդում,
բոլորովին գովազդի հետ չեմ աշխատում, բոլորդ գիտեք, ասում եմ պարզապես իմ կարծիքը, որ համեղ էր, այնուհետև եկանք տուն, տեսակ գնացինք, մամայինցս տուն են տեղմոմերը փչեցինք և վերադարձանք, 2 օր է ոչինչ չեմ նկարել, մենակ էի տանը, Վահանը տանը չէր, ես մի քիչ զբաղվեցի տնային գործերով, մաքրել, հավաքել, փոշիներ և այլն նախապատրաստական աշխատանքներ, որպեսզի զարդարենք տոնածառը միասին, արդեն ուշացել ենք, չնայած ես սիրում եմ Եղևնին, մամաս միշտ զարդարում էր ամսի 28-ին, 29-ին և հանում էինք ամսի 13-ին, միշտ ամեն տարի, այդպիսի տարի չի եղել, միայն պապիկիս մահվան տարին էր, որ 92 թվականն էր, որ մենք տոնածառ չէինք դրել, մնացած բոլոր տարիներին մենք ունեցել ենք տոնածառ, շատ եմ սիրում, դուք գիտեք, խենթանում եմ տոնածառի համար, տոնածառի խաղալիքների համար, մի խոսքով սիրելիներս, բոլորս ենք այդպիսին, ես միակը չեմ, որ դնեմ հիմա ինձ այսպես գովերքեմ, ասեմ ես բոլորս ենք սիրում այդ յուրահատուկ և տարին մեկ անգամ եկող հիանալի տոնը, սիրելիներս։ Դե ինչ, անցնեմ բուն թեմային, շատ լալալա չանեմ, ձեր գլուխը չցավեցնեմ, որն է իմ ընտանիքի երջանկության գլխավոր գրավականը, սիրելիներս, ասեմ, որ ոչ մի ընտանիք հեշտությամբ չի կազմավորվում, ոչ մի ընտանիք, չկա աշխարհում այդպիսի ընտանիք, հատկապես ի նկատի ունեմ հայկական հավանաբար ընտանիք, որ այսպես հալած յուղի պես ամեն բան ստացվում է, ամեն բան շատ երջանիկ է սկսվում և ընթանում է շատ երջանիկ, չէ, այդպես համարյա թե չի լինում, նույնիսկ ամենախելացի ընտանիքներում, որտեղ ամբողջ ընտանիքը, ասենք, խելացի է, կարդացած են, ավարտած են, կարող է լինել և հակառակը, մարդիկ չլինեն ավարտած, բայց լինեն գաղափարապես շատ հասուն և կարողանան գեղեցիկ անցում կատարել կյանքի դժվարին փուլը, սիրելիներս։ Իմ կյանքն էլ հեշտությամբ չի դասավորվել, բավական դժվար ճանապարհ ենք անցել ես ու Վահանը, բայց գալիս է կյանքում մի պահ, որ հասկանում ես ընտանեկան անախորժությունները, անհասկացվածությունները որտեղից են բխում, ես իմ օրինակն եմ ասում, ես ոչ մեկին չեմ կարողի նկատի ունենալ ձեզանից, որովհետև ոչ մեկի չեմ ճանաչում, ես իմ օրինակն եմ ասում, այո, լինում էին դեպքեր, որ Վահանի վրա շատ մեծ ազդեցություն էին գործում իր ընկերները, ուսանող ընկերները, դե այն ժամանակ շատ ավելի երիտասարդ էին, իրենցից ոչ ոք չուներ ընտանիք, Վահանը առաջինն էր, որ պիտի ստեղծեր ընտանիք ու բոլորը կարծես թե ըմբոստացել էին և ամեն անգամ Վահանի հանդիպումները իր ընկերների հետ ավարտվում էր մեր վեճով, գնում էր ուշացումով գալիս էր, ինձ չէր զգուշացնում, այո, եղել են նման դեպքեր մեր կյանքի առաջին 2 տարում, սիրելիներս, մեր համատեղ կյանքի 2 տարում, այո, եղել են նման դեպքեր և ես սովոր չէի այդպիսի պայմաններին, որովհետև հայրս որքան էլ որ ազդեցիկ մարդ է եղել, իր ասպարեզում, իր գործի շրջանակներում ունեցել է շատ մեծ շրջապատ, ես արդեն ասել եմ այդ մասին, մեր տանը կար կարգ ու կանոն և մեր ընտանիքը պապիկիս օրոք, պապիկիցս սկսված ուներ իր բնավորությունը, ժամանակին տանից դուրս գալ, ժամանակին հետ վերադառնալ, պարտադիր տեղյակ պահել, այն ժամանակ չկային բջջային հեռախոսներ, բայց կային հեռախոսներ, որ կարելի է տուն զանգահարել և անպայման զգուշացնել, որ այսինչ տեղն եմ գնում, կուշանամ և տվյալ տեղից ևս եթե հնարավորություն կա զանգահարել և տեղյակ պահել, սա մեր տան սովորույթն էր և ունեինք ևս մեկ բնավորություն մեր ընտանիքում, որ պետք է բոլորը, ինչպես որ առաջ ընդունված էր բոլոր ընտանիքներում, ժամը 6-ին հավաքվեինք սեղանի շուրջ, բացառությամբ հայրիկիս, որը ժամը 6-ին ռեստորանում գործը նոր սկսվում էր եռալ, գործի սկիզբն էր ավետվում, այնպես որ հայրս
չէր կարող ամեն անգամ ներկա լիներ, թեպետ, որ առիթը բաց չէր թողնում հնարավորության դեպքում պարտադիր ներկա գտնվել ընտանիքի ներսում։ Իհարկե, լինում էին իմ ծնողների ժամանակ էլ եղել են անախորժություններ, հատկապես որ տատիկս հարազատ չէր, խորթ տատիկ էր, երկրորդ մեր տատիկն էր, Աստված հոգին լուսավորի, ես իրեն շատ եմ սիրել, մի քիչ ինքը խոսացող բնավորություն ուներ, ամեն բանի վրա խոսում էր, մայրս միշտ հլու հնազանդ լռում էր, եւ այդ լռությունը իհարկե տարիների ընթացքում իրենց դերն ունեցան մորս կյանքում, մայրը շատ ծանր եւ անբուժելի հիվանդությամբ տառապեց նյարդերի հաշվին, սիրելիներս, մի խոսքով։ Բայց լռելու սովորությունը, հանդուրժելու սովորությունը եկել է նաև իմ հայրական ընտանիքից։ Տեսեք, ես հիմա գամ իմ պապայից, հետո անցնեմ արդեն ամուսնական։ Ինչպես անել, որ ընտանիքում այդ ներդաշնակությունը պահպանվի։ Պապիկս մեր ընտանիքում սիմվոլ էր, սիմվոլ հոր եւ մոր, որովհետեւ հայրս, փոքր հորաքույրս եղել է 7 տարեկան, երբ մայրը մահացել է, պապիկս 3 որբերի է մեծացրել, խորթ մայրը բնականաբար չէր կարող փոխարինել հարազատ մորը, հատկապես որ տատիկս եղել է շատ մի անասելի աստվածային բնավորությամբ անձնավորություն, պապիս ամուսնացրել են իր բարեկամները երկրորդ անգամ, որպեսզի երեխաներին ինչ-որ մեկ, ասենք, տաք ճաշ կամ ինչպես ասում էին, տունը արող դրող լինի, այսպես։ Մի խոսքով, սիրելիներս, պապիկս մեր համար շատ կարևոր մարդ էր եւ մայրս դա գիտեր, մայրս հարգում էր, մայրս երբեք պապիկիս ներկայությամբ չի պառկել, որքան էլ որ մայրս հոգնած լիներ, իսկ տան ամբողջ հոգսը աշխատանքից հետո, ինչպես այն ժամանակ ընդունված էր մեր մամաների ժամանակ, մայրիկների վրա էր, սիրելիներս, պապիկս երբ ներս էր մտնում, մայրս ոտքի էր կանգնում, պապիկս դա չէր պարտադրում բոլորովին։ Ես այսպիսի արժեքների վրա եմ մեծացել, մեքենայով երբ որ տեղ էինք գնում, մամաս անմիջապես տեղը զիջում էր պապիկիս, միշտ ասում էր, ինքը սիրում է իր տղայի կողքը նստի, երևի ամեն ծնող էլ այդպես է, սիրելինս, ասում էր, այս անգամ պապան մեր հետ է, թող ինքը նստի, ու ամեն անգամ պապան մեր հետ չի, միշտ ես եմ նստում, եւ մայրս առանց վեճի, առանց խտրականության, առանց որևէ աղմուկի իր տեղը շատ այսպես գեղեցիկ զիջում էր պապիկիս։ Մենք ամեն տեղ գնում էինք պապիկիս հետ, միշտ տարել ենք պապիկիս։ Լինում էին դեպքեր, երբ, ասենք, պապաս ուշ էր գալիս տուն, մի քիչ գինով ցած, թե ռեստորան, բայց երբեք աղմուկ չէր անում, ես պապայիս, պապաս գինովնում էր, մի 2 բաժակ խմելուց հետո մեր տանը ուրախություն էր, մենք էինք ասում, պապ կխմես 2 բաժակ, պապաս երգում էր, մենք պարում էինք, պապաս ակարդեոն էր նվագում, ես պարում էի, ես պարի էի գնում, դա իմ կյանքի լավագույն տարիներն էին եւ արժեքներ, ինչի վրա ես մեծացել եմ, եւ մայրս մեզ սովորեցնում էր լինել շնորհակալ ամեն ինչի համար, դա կլինի սրտով արարք, դա կլինի պարզապես արարք, ընտանիքի անդամներից, շրջապատից, պարզապես պետք է հայտնել շնորհակալություն։ Եվ երբ պապաս ուշ էր տուն գալիս, պապիկս բարկանում էր, այս ինչ ասում էր, դու գիտես, մեր ընտանիքում դրված կա, ես հասկանում եմ քո աշխատանքը, բայց ժամը 3-ին տուն գալ չի կարելի, երբ որ ես քնած եմ, դու պիտի գաս այն ժամանակ, երբ ես դեռ քնած չեմ, պապիկս գրաշար էր, նոր տարազում էր պրոսպեկտի վրա, հիմա դա բելոռուսական խանութ է, առաջ դա տպարան էր, եւ պապիկս գրաշար էր տպարանում, շատ կարդացած եւ խելացի մարդ էր։ Եվ մենք մեր տանը միշտ կիրթ ենք խոսել, ու պապաս հիշում է, պապիկիս այդ ջղայնացած պահին, պապիկիս գրկում էր, ճաղատ գլուխը համբուրում էր, ինչքան էլ որ իմանար, ասենք պապիկս այդ պահին, գուցե սխալ է, ասպեր, պապ ջան, դու ճիշտ ես, ցավը տանեմ։
ամեն բան ավարտվում էր, պապիկս ծիծաղում էր, ամեն բան հանդարտվում էր, սիրելիներս տան մեջ նորից անուշ այն արևային մթնոլորտ էր տիրում։ Այսպես շարունակվեց մինչև ծնողներիս այս երկրի վրա ապրելու վերջին օրը, սիրելիներս։ Այս ամենը մենք տեսել ենք եւ կրկնել ենք, տվել ենք, ասում են ամեն աղջիկ ապրում է իր տատիկի կամ իր մոր ուղին։ Այդպես էլ ես ապրում եմ տատիկիս ուղին եւ մամայիս ուղին, այնինչ տեսել եմ։ Մեր ամուսնության առաջին տարում, էլի եմ ասում, Վահանի ընկերները շատ մեծ ազդեցություն ունեին, ոմանք ամուսնացան, ամուսնալուծվեցին, ունեցան երեխաներ, երեխաների հետ եւս ամուսնալուծվեցին, բայց մեր ընտանիքը արդեն 20 տարի կայուն հարատևում է, սիրելիներս։ Ես սկսում էի վիճել, սկսում էի կռվել, բարձրաձայնել, աղմուկ էր տունը բարձրանում, հայրս ու մայրս երբեք խոհանոցից դուրս չէին գալիս, երբեք։ Դե գիտեք, միշտ ասել եմ, որ մենք 12 տարի ապրել ենք ծնողներիս տանը, հետո վարձով ենք ապրել, մինչև որ ստացվել է 15 տարի, մենք մեր սեփական անկյունը չենք ունեցել, ի վերջո, այո, արդեն գիտեք այդ պատմությունը։ Ու մայրս ինձ սովորեցրեց լռել։ Լռությունը, կնոջ լռությունը, խելամիտ լռությունը, սիրելիներս, խելամիտ լռությունը, երբ որ տղամարդը սպասում է քո պորտքմանը ու դու լռում ես, սա ամենալավ խոսքն է։ Ամենալավ պատասխանը, որ կարող ես տալ, նույնը եւ հակառակի դեպքում, երբ կինը սպասում է, որ տղամարդը պիտի պորտկա, այդ պահին լավ է, որ տղամարդը լռի, որովհետև տատիկս մի լավ խոսք ուներ, ասում էր մեկը զանգակ, մեկը բամբակ։ Այսպիսի խոսք էինք մենք ասում, վստահ եմ դուք էլ շատերը ունեք այդ արտահայտությունները։ Եվ այն օրվանից, երբ ես գիտակցեցի, որ ես ինքս մենակ իմ ընտանիքում ոչինչ չեմ կարող անել, ոչ մի բան չեմ կարող անել, հա, ինչքան էլ որ Վահանս հիանալի անձնավորություն է, միշտ մեր հանդիպման առաջին օրից ես մինչ այսօր ոչ մի վայրկյան չեմ փոշմանել իմ ամուսնության համար, սիրելիներս, ոչ մի օր, ոչ մի վայրկյան չեմ փոշմանել։ Եղել են այո խոսակցություններ, բայց էլի չեմ փոշմանել, որովհետև Վահանս ունի լսելու ունակություն։ Ես եւս ունեմ այդ ունակությունը։ Եվ որն էր դրա ամենակարևոր գաղտնիքը, երբ կարողանում ես ամենաթեժ պահին զսպել քո մեջ պորտկումդ։ Ամեն Աստծո օր, ամեն օր, սիրելիներս, ես արդեն 20 տարի, ամեն Աստծո օր, թե մտքում, թե բարձրաձայն, իմ տունը հանձնում եմ Աստծուն, ամեն օր, ամեն գիշեր շնորհակալ եմ լինում, ամեն լուսաբաց շնորհակալ ենք ընտանիքով, սա պիտի դառնա ընտանեկան սովորույթ, սիրելիներս, պարտադիր, ամեն օր ասեք Տեր Աստված, դու ես իմ տան թագավորը, իշխիր իմ ընտանիքը, դարձրու այն այնպիսին, ինչպիսին որ դու ես կերտել, ինչպիսին որ դու կուզես տեսնել, ինչպիսին որ քո օրենքներն են թելադրում, իսկ Աստծո օրենքը սերն է, համերաշխությունն է, սիրելիներս, եւ փառք Աստծո, այսքան տարիների ընթացքում մեր տան մեջ աղմուկ, վեճ, իրարանցում երբեք չի եղել։ Մենք իրար հասկանում ենք կես խոսքից։ Վահանը կարող է ինձ մի բան ասել, ես անմիջապես կատակի եմ տալի, հումորով, նույնը Վահանը կարող է դա վերաբերվել ինձ, կարող է դա վերաբերվել իմ ազգականին, իմ բարեկամին, անմիջապես կատակի ենք տալի, այդ նույն կատակը ես եմ իր վրա անում, ինքն էլ է ծիծաղում։ Անցնում գնում է, սիրելիներս, իհարկե, եթե դիմացինդ ադեկվատ է, եթե դիմացինդ հասկանում է հումորիդ
բովանդակությունը, հա, հասկանում է, որ դու հումոր ես անում, որովհետև լուրջ ասելուն տոն կա, հա, երբ որ մարդը լուրջ է մարդու խոսքը, մարդ ավելի եւ դեմքի արտահայտությունը եւ ձայնի երանգը ամեն բան փոխվում է, բայց երբ կատակ ես անում, կատակիդ երանգն էլ է այլ, դեմքիդ արտահայտությունն էլ է այլ, անգամ մաշկիդ գույնն է այլ։ Այնպես որ սիրելիներս, այս սովորույթը, այս ոնց ասեմ, այս ավանդը ինձ մնացել է իմ մեծերից եւ իմ մամայից։ Տունը հանձնել Աստծո հսկողությանը, ընտանիքդ հանձնել Արարչին, վստահեցնում եմ ձեզ, շատ կարճ ժամանակում դուք կստանաք այդ թանկ պտուղները, դուք կզգաք, թե ինչպես է ձեր ընտանիքում միմիայն արև ու լույս վառվում, դուք կզգաք ինչպես են ձեր տան անդամները փոխվում, եթե անգամ ես խոսքս ուզում եմ հղել յուրաքանչյուր եւ սկեսուրի եւ հարսի սիրելիներս, ձեր հայրական տնից մի եկեք որպես օտար, եկեք որպես աղջիկ եւ դուք սկեսուր մայրիկներ, ինչպես որ դուք չեք քնել ձեր զավակի անկողն ու կողքին, ինչպես որ դուք եք դժվարությամբ նրանց մեծացրել, այնպես էլ ձեր հարսի մայրն է շատ մեծ դժվարությամբ ամագ ու փափագ դրել այդ աղջկա վրա, չէ որ աղջիկը ծաղիկ է, չէ որ նա կարող է թառամել սիրելիներս, կարող է շատ շուտ մեծանալ, համբերությունից դուրս գալ, առողջությունը կորցնել, ընդունեք նրան այնպես, ինչպես որ կընդունեք ձեր դստերը, վստահեցնում եմ, ամեն բան գալիս է տան մեծից, իսկ իմ անուշիկ հարսիկներին ես խորհուրդ կտամ լինել միտեղ հանդուրժող սիրելիներս, մի լսեք ոչ մեկի, մի ասեք, այ իմ մաման այսպես է, դուք եկել եք նոր միջավայր, եթե ունեք ձեր մամայի տնից բերված գեղեցիկ ավանդույթ, փոխանցեք սիրելիներս եւ լսեք նաեւ այդ ընտանիքի ավանդույթները, ընդունեք նաեւ այդ ավանդույթները, համատեղեք սիրելիներս, կան ընտանիքներ, օրինակ իմ ամուսնու ընտանիքը այդպես ավանդույթներ չի ունեցել եւ Վահանը շատ տեղյակ չէր ավանդույթների, շատ տեղյակ չէր ինքը, օրինակ մենք հասարակ օրինակ եմ բերում, մենք միրգը երբեք չենք կարող մեկս վերցնի մի խնձոր այսպես ուտելով կամ դեղց կամ որևէ միրգ անհատական վերցնենք եւ սենց հա խրթացնելով ուտենք, չի եղել մեր տանը նման բան, մեր տանը կար գեղեցիկ արարողակարգ, միրգը կտրատում էինք, գեղեցիկ ափսեները շարում էինք, բոլորս նստում էինք եւ վայելում էինք այդ միրգը, Վահանենց տանը դա չի եղել, ամեն մարդ իր համար է կերել, ինձ համար դա մի քիչ խորթ էր եւ գեղեցիկ էր, մայրս ասում էր կա տարրական կուլտուրայի պահվածք, որ պետք է մարդը այդ կանոնը, մի փոքրիկ կանոնը իմանը, երբ որ դու տանը մենակ ես, մամաս ասում էր, երբ որ դու տանը մենակ ես, դա ջան, կարող ես, հա, մարդ ես, սիրտդ քաշես, մի հատ վարունգ վերցնես քո համար առանց կտրելու, մեր մարդ մեկ-մեկ այդպես լա ու բանանում, սիրում էլի, հա, բայց ասում էր երբեք հովիվի պես բուրում չանես, այսպես բրթուճ չանես, բոլորի ներկայությամբ դա կանացի չի, Այսպես սիրելիներս, կան բաներ, որոնք մեր ընտանիքում գեղեցիկ են եւ իսկապես գեղեցիկ են եւ այդ գեղեցիկը պիտի պահվի, այդ գեղեցիկը պիտի պահվի սիրելիներս, այնպես որ չգիտեմ ինչքանով եղա ձեզ օգտակար, բայց մի տեսակ ոնց որ լցված լինեի եւ շատ էի ցանկանում, որ բոլորդ իմանայիք, ինչպես կարելի է համատեղել եւ երկու ընտանիքների, հա, հարս եւ փեսա ընտանիքների համատեղելիությունը,
ավանդույթները, ինչպես կարելի է համատեղել, տունը հանձնել իսկապես սիրելիներս, ձեր տունը հանձնեք Աստծուն, տեսեք դուք ոնց եք բարի անում, տեսեք ձեր սիրտը ոնց է ջերմանում, ոնց է ձեր սիրտը փափկում եւ այնինչ տեսնի ձեր երեխան, վաղը փոխանցելու է ձեզ։ Երբեք մի հանեք իրար հունից, մի բղավեք իրար վրա, բղավելը ոչ մի լավ բանի չի բերում, ոչ մի լավ բանի։ Վստահ եմ, եւ մենք ենք սխալ լինում, եւ մեր ամուսինն է սխալ լինում, բայց կա մի պահ, որտեղ լռությունը փրկություն է։ Այնպես որ սիրելիներս, սա իմ կյանքի փորձն է, սա իմ կյանքի անցած ուղին է, որը ես փոխանցում եմ, կիսվում եմ ձեզ հետ։ Կուզեք կպահեք, չեք ուզի չեք պահի, սիրելիներս, դա ձեր ընտրությունն է, ես ոչ մեկի չեմ պարտադրում, ոչ մեկի չեմ ասում, որ այո, ես ճիշտ եմ, ոչ, ճիշտը հարաբերական է, ամեն մարդ ունի իր ճիշտը, ինձ համար սա է ճիշտ, մարդ ով չի տեսել նման վերաբերմունք, այդ մարդու համար դա կարող է ճիշտ չլինել, այնպես որ սա իմ անցած ուղին էր, ես ասեցի ձեզ ինչպես է եղել, որ իմ ընտանիքը ունի այսպիսի ամրություն, սիրելիներս։ Դե ինչ, այստեղ ասում եմ ձեզ, լավ մնացեք, սիրեք իրար, հանդուրժեք, փայփայեք, գուրգուրեք, մի կորցրեք, գտնելը դժվար է, կորցնելը շատ հեշտ, ամուր պահեք իրար, սիրելիներս, եւ թող ձեր ընտանիքը, ինչպես որ հայրս ինձ ավանդեց, թող ձեր տունը դառնա ձեր եկեղեցին, իսկ եկեղեցին չի քարկոծվում, չի քանդվում, այն ամուր է, երբ որ այնտեղ ապրում է Աստված եւ ձեր մեծ սերը։ Իսկ ես ձեզ այստեղ ասում եմ, ինչպես միշտ, մնանք Աստծով, ձեզ հետ է Սեդան, սիրով։